Սոցիալական ցանցերում երբեմն կարելի է նկատել տարբեր օգտահաշիվներ՝ մոդելային արտաքինով երիտասարդ աղջիկների կամ տղաների լուսանկարներով, որոնք հրապարակումների և նյութերի մեկնաբանություններում գրում են նույն մտքերը կամ տարածում միևնույն բովանդակությունը։ Նրանց վարքագծից կարող է ստեղծվել տպավորություն, թե շատ մարդիկ ունեն նույն կարծիքը, սակայն դա իրական չէ։ Մասնագետներն այս երևույթն անվանում են համակարգված ոչ բնական վարքագիծ։ Պարզ ասած, դա այն դեպքն է, երբ մի խումբ կեղծ էջեր կամ օգտահաշիվներ միասին ծրագրավորված կամ համակարգված ձևով տարածում են նույն ուղերձը, ստեղծելով տպավորություն, թե այդ միտքը արտահայտում են տարբեր, միմյանց հետ կապ չունեցող մարդիկ։ Այս ամենի նպատակն է ազդել հանրային կարծիքի վրա, ճնշել քննադատող ձայները կամ ստեղծել տպավորություն, թե որևէ միտք, անձ կամ քաղաքական գործիչ լայն աջակցություն ունի։ Իրականում, սակայն, խոսքը կեղծ օգտատերերի խմբի մասին է, որոնք միաժամանակ գրում են նույն մեկնաբանությունները, տարածում նույն նյութերը և հաճախ պաշտպանում կամ հարձակում են գործում կոնկրետ թեմաների վրա։ Ֆեյքերի այս խմբերն ունեն մի քանի բնորոշ առանձնահատկություն։ Դրանք, որպես կանոն, նոր ստեղծված, քիչ հետևորդ ունեցող, բայց շատ ակտիվ օգտահաշիվներ են, որոնք տարբեր էջերում թողնում են նույնաբնույթ մեկնաբանություններ։